8 թաքնված USCIS օրենքներ, որոնք խախտելու դեպքում կարող եք կորցնել ձեր green card-ը։ Սոցիալական ցանցերի կարևորությունը։ USCIS-ի աշխատակիցները կարող են հետևել ձեր սոցցանցերին և տեղեկանալ ձեր՝ երկրից բացակայելու ժամանակահատվածի մասին։ Անհետաձգելի ընտանեկան իրավիճակներ։ Երբ մեկնում եք ԱՄՆ-ից բժշկական կամ այլ անձնական անհետաձգելի հարցերով, զինվեք անհրաժեշտ փաստաթղթերով, որոնք ապացուցում են ձեր բացակայության օրինական պատճառը։ Ժամկետանց green card։ Չափազանց կարևոր է հետևել green card-ի ժամկետին։ Մի ճանապարհորդեք ժամկետանց green card-ով և ժամկետը լրանալուց ամենաուշը 1 տարի առաջ դիմեք green card-ի թարմացման համար։ Հարկերի հայտարարագրում ԱՄՆ յուրաքանչյուր քաղաքացի և մշտական բնակիչ պարտավոր է ամեն տարի հայտարարագրել իրենց ամբողջ եկամուտը և կապ չունի դա կլինի ԱՄՆ-ում, թե ԱՄՆ-ից դուրս։ Բանկային հաշիվներ։ Անհրաժեշտ է ապահովել ակտիվ բանկային շրջանառություն, որովհետև նույնիսկ մինչև 60 օր պասիվ բանկային շրջանառության արձանագրելու դեպքում կարող եք ձեռք բերել անցանկալի ուշադրություն USCIS-ի կողմից։ Անտեսանելի հասցե։ Բավարար չէ ունենալ ուղղակի ձևական հասցե։ Դրանով չեք ապացուցում, որ բնակվում եք ԱՄՆ-ում։ Անհրաժեշտ է ունենալ ձեր բնակչության հասցեն ապացուցող կոմունալ կամ այլ վճարումների անդորրագրեր։ Լուրջ փաստարկ է ունենալ անշարժ գույքի գնման կամ վարձակալության պայմանագիր։ Անհրաժեշտ փաստաթղթեր։ Անհրաժեշտ է ունենալ որոշակի կարևոր փաստաթղթեր, որոնք կարող են ապացույց հանդիսանալ ԱՄՆ-ում բնակվելու համար։ Օրինակ, վարորդական գրքույկ կամ բանկային քաղվածքներ, որտեղ նշված է ձեր մշտական բնակչության հասցեն։ 6 ամսվա թակարդը։ Այն դեպքում, երբ բացակայեք ԱՄՆ-ից 6 ամիս կամ ավել ժամանակահատվածով, USCIS-ը կարող է համարել, որ ձեզ անհրաժեշտ չէ բնակվել Ամերիկայում և այդ պատճառով կարող է զրկել ձեզ green card-ից։